Եվ թեման շարունակենք նաև հորիզոնի տաղավարում, հարամ անժխտել է կես դեռ առաջ կառուցված հուշահամալիրը խորհրդանիշ է դարձել եւ գուցե դա նաեւ նրանից է որ այստեղ համատեղված միաձուլված են թե գաղափարը թե ճարտարապետական ու գեղարվեստական լուծումները։ Ինչպես ասում են, բովանդակությունն ու ձևը, հա։ Այո, կարծում եմ, եւ շատ գեղեցիկ նախաձեռնությամբ է հանդես եկել ցեղակապահության թանգարան ինստիտուտը, որ հիշեցրել է մեզ, թե ինչպես է կառուցվել այդ հրաշալի համալիրը, եւ այսօր մեր զրուցակիցն է ինստիտուտի տնորեն, ինստիտուտի տնորենի տեղակալ Սուրեն Մանուկյանը, շնորհակալություն պարոն Մանուկյան։ Բացի լուսանկարներից, հա, ինչ հետաքրքիր պատմություններ կան այդ համալիրի կառուցման հետ կապված։ Դառնապես մի ամբողջ ոդիսական է համալիրի կառուցումը, եւ այստեղ մերահյուսվում են մի քանի պատմություններ։ Եվ ժողովրդական պատմությունը, որը նաեւ մեր ավագ սերնդի հիշողությունների մեջ գտնվա որպես 65 թվականի ցույցերի տեսքով, հանրահավաքների տեսքով, որը հաստատ տրամաբանական շարունակությունն է երկրի եւ այն ժամանակվա համար չտեսնված մի երևույթ խորհրդային միության համար, եւ որ ի վերջո այդ ճնշման, նաեւ այդ ճնշման հետևանքով էր, որ կառուցվեց հուշահամալիրը, բայց նաեւ պետք է հաշվի առնել, որ այստեղ, ինչպես ասի, միասնված են շատ թեմաներ։ Ի վերջո որոշումը կայացվել էր մինչև այս ցույցերը, եւ խորհրդային միության իշխանությունը արդեն որոշակիորեն իր համանությունը տվել էր նման հուշահամալիր ունենալու, դա նաեւ աշխարհակահաղակական փոփոխությունների հետ էր կապված, Թուրքիայի ՆԱՏՕ-ի անդամակցություն եւ այլն։ Եվ այսինքն այստեղ շատ ենթաշերտեր կան այս պատմության մեջ, կան նաեւ շատ հետաքրքիր պատմություն, թե ինչու հենց այս ձևը ընտրվեց հուշահամալիրի համար, որովհետեւ երբ որ նայում ես էսքիզներին, իրենք բազմատիվ են եղել, որովհետեւ մրցույթ հայտարարվեց, շատ ճարտարապետներ դիմեցին, կան նույն զավեշտալի հասնող, հա, զավեշտի հասնող էսքիզներ, որոնք առաջարկում էին Լենինի արձանը կանգնեցնել այնտեղ, մի քանի հարկերով այն անել, երբ որ պետք է մի քանի հարկ ներքև իջնեի, առելի չափերի հասնող ինչ-որ հուշարձաններով, բայց իդեալական, բայց ընտրվեց ամենապարզ տարբերակը, եւ ի վերջո որ ասում են, հանճարը պարզության մեջ է սա, եւ դրա հարթայությունն է, որովհետեւ հուշահամալիրում դուք ուղիղ գծերից զատ ուրիշ բան չեք տեսնի, այնտեղ ուղիղ երկրաչափական գծեր են, որոնք նաեւ հետաքրքիր է, որ նույնիսկ բացատրությունը եւ սիմվոլները հետագայում են շատ դեպքերում դրվել դրանց վրա, այսինքն նախնական էսքիզի մեջ նրանք ունեցել են ուղղակի գծային, հա, ինչ որ պատկերի տեսք են ունեցել։ Բարմանյան, ինչքան հիշողությունս չի դավաճանում, Թանգարան ինստիտուտը ավելի ուշ կառուցվեց, բայց այն անընդհատ թարմացվում, անընդհատ նոր ինչ-որ էքսպոնատներով, նոր նմուշներով է լրացվում, բայց հարցը սա է, բոլոր այն մարդիկ, ովքեր այցելում են հուշահամալիր, պարտադիր այցելում են նաև Թանգարան։ Գիտեք, պարտադիրը չկա, որովհետև պարտադիր կոմպոնենտը չկա, ոչ թե պարտադրված, այլ ներքին պարտադրանքով, որովհետև եթե գաք հուշահամալիր երեկոյան, անմանդ ամառվա ամիսներին, դուք կտեսնեք, ինչ դուք կզարմանաք, ինչքան բանուկ է հուշահամալիրը ամառները երեկոյան։ Այսինքն ընտանիքներով, երեխաներով մեր մայրաքաղաքի բնակիչները գալիս են, զբոսնում են, եւ բնականաբար Թանգարանը ունի աշխատանքային ժամեր սահմանապակ, եւ այդ ժամերին բնականաբար մտնելը մի քիչ դժվար է, եւ հետո նաեւ երբ որ գալիս են երեխաների հետ, բոլորը չեն մտնում, բայց տուրիստական մարշրուտների մեջ, տուրիստական ծրագրերի մեջ այն անպայման ընդգրկված է, եւ տուրիստների մոտ 80% այցելում են Թանգարանը, եւ մենք շատ հաճախ նույնիսկ կատակում ենք, որ մենք երկրորդ այցելուող վայրն ենք տուրիստների համար Զվարթնոց օդանավակայանից հետո, եւ ես կարծում եմ, որ այս կատակը նաեւ ճշմարտության հետ կապ ունի, որովհետեւ հսկայական հոսք ունենք տուրիստների տարբեր երկրների ընդ, որում շատ հետաքրքիր է, ձեր նյութում նշվեց թուրք այցելուների մասին, իրոք զարմանալիորեն, բառացիորեն օր չկա, որ մենք չունենանք թուրք այցելուներ, եւ դա իհարկե նաեւ շատ ուրախացնում է, որովհետեւ մեր թանգարանի նպատակներից, առաքելություններից մեկն է հենց պատմությունը պատմել նրանց, ովքեր հնարավորություն չունեն դրա մասին խոսել։ Եվ նաեւ գիտեք, շատ հետաքրքիր ուղղություններից կան, մենք նաեւ վերջերս ունենք շատ մեծ ֆիլիպինացիների հոսք, շատ զարմանալի է, բայց այնուամենայնիվ չգիտեմ ինչի հետ է կապված, էլի ժողովրդական բանահյուսությունը կապում է դա մեր գրոսմայստեր Լևոն Ալունյանի տիկնոջ հետ, ասելով, որ միգուցե դրանով է Հայաստանը հետաքրքրում ֆիլիպինացիներին, բայց ամեն դեպքում նաև նման անսպասելի հոսքեր ենք սպասարկում։
Թանգարանը ճիշտ ասցիք ստեղծվեց հուշահամալիրից հետո 1995 թվականին եւ նույնպես շատ հետաքրքիր էր, որ ի վերջո պատերազմից նոր դուրս եկած երիտասարդ հանրապետությունը որոշեց, որ պետք է ունենա մի տեղ, որտեղ կամփոփի հիշողությունը եւ այնուամենայնիվ մենք երիտասարդ հանրապետությունը հասկանում էր, որ այդ հիշողության քաղաքականությունը շատ կարեւոր է ինքնության կառուցման համար, հանրապետությունը կառուցելու համար, քաղաքացի կառուցելու համար շատ կարևոր է նաև այդ անցյալի եկող հիշողությունները տեղավորել այդ պատմության մեջ, նոր անկախ պետության պատմության մեջ, եւ 95 թվականից թանգարանը բաց է։ Մենք մեծ վերանորոգում արեցինք 15 թվականին, 101-ին ընդառաջ, միջև այդ երկի մասնակի ինչ-որ բաներ փոփոխում էինք, բայց 15 թվականին այն ամբողջությամբ կարդինալ փոխվեց դիզայնով, մատուցվողներով, ամեն ինչ։ Իմ տպավորությամբ վերջին տարիներին, մի քանի 3-4 տարիների ընթացքում հետաքրությունը պատմական փաստերի, նաև ցեղասպանության հետ կապված պատմական փաստերի մեծացել է, եւ հետեւաբար ենթադրում եմ ես, ավելացել են նաև ձեր այցելուները եւ գիտական եւ զբոսաշրջային առումով։ Դեք հա միշտ կա այն պատկերացումը, թյուր պատկերացումը, որ սա զուտ պատմական իրադարձություն է, բայց իրականում այդպես չի։ Ցավոք սրտի ցեղասպանության երևույթ եւ ֆենոմենը շատ արդիական է, եւ այսօր աշխարհի տարբեր մասերում մենք հանդիպում ենք դեպքեր, որոնք բացահայտ մարդկության դեմ հանցագործություններ են եւ նաեւ ցեղասպանական ակտեր են, եւ դրա հետ կապված այս թեման միշտ տաք է մնում, հա, նաեւ լրատվամիջոցների համար եւ հանրային քննարկումներ, ամեն մարդիկ միշտ առնչվում են այդ ցեղասպանության միջոցով քաղաքական հարցերը լուծելու մարտավարության հետ, եւ դրա համար հետաքրքրությունը մնում է։ Հայոց ցեղասպանության հետ կապված իհարկե 100 տարելիցը շատ մեծ լիցք տվեց, հա, հիշողությանը, նաև իրազեկվածության մակարդակի առումով, եւ շատերը տուրիստներ, որոնք գալիս էին անցած տարի, գալիս են այս տարի, շատ դեպքերում գալիս են դրտված իրենց երկրում արդեն ծանոթացել են այդ նյութի հետ, այսինքն իրենց երկրում եղել են ցուցադրություններ, իրենց երկրում եղել են դասախոսություններ, իրենց երկրի մամուլը գրել է դրանց մասին, եւ Հայաստան գալով, նաեւ թեմային ծանոթ լինելով այցելում են թանգարան։ Եվ այդ առումով ես կարծում եմ, որ թեման շատ կարևոր է, որ ինքը լինի ուշադրության կենտրոնում, որովհետև մենք միշտ ասում ենք, որ սա առաջի քայլն է կանխելու նման հանցագործություններ, որովհետև ի վերջո ցեղասպանության հիմնական գործող անձը մարդն է, եւ ցեղասպանությունը դա մարդու գործ է, մարդու կողմից իրականացված ոչիր է, եւ կրթելով, հա, մարդուն եւ մարդուն ցույց տալով, որ այս արավիրքի ժամանակ կարելի է լինել ոչ թե ոչրագործների կողմում, այլ լինել փրկողների կողմում, օգնողների կողմում, մենք նաև ինչ-որ չափով կարողանում ենք նվազեցնել այդ կրկնության հավանականությունը։ Պարոն Մանուկյան, շատ փոքր ճշտում, հետո հարցս, 22 տարիների ընթացքում ինչքան այցելու է ունեցել թանգարան։ Ու քիչ դժվար է պատասխանը, դժվար է պատասխանը։ Լավ, այդ դեպքում ես հարցը ձևակերպեմ, նորից վերադառնանք այն փաստին, որ թուրքեր են նաև այցելում, հետաքրքիր է ինչպես են պահում իրենց, մեկնաբանություններ են անում, զրույցներ են վարում, գուցե նաև ագրեսիվ պահվածքով մակաշկինքն են, փորձեն ինչ-որ ժխտողականության մի խոսքով, բացասական ինչ-որ երանգներով, էմոցիաներով մոտ գործեն։ Տարբեր են իհարկե դրսևորումները, որովհետև մարդիկ են տարբեր, ի վերջո տարբեր խառնվածքի մարդիկ են, տարբեր մտածողության տեր մարդիկ են, եւ այս պարագայում նաեւ տարբեր ռեակցիաներ են հանդիպում։ Ագրեսիվ ռեակցիաներ եղել են, բայց շատ քիչ, 1-2 դեպք է եղել, որը կարողացել են մեր աշխատակիցները ոչ տիրապետել, հա, իրավիճակը կարգավորել, բայց հիմնականը դա շոկային ռեակցիան է։ Մենք ունենք մարտիկ, որոնք ուղղակի լացում են, ուղղակի արտասվում են թուրքերի մասին։ Այո, այո, թուրքերի մասին եմ ես հիմա խոսում բացառապես, եւ շատերի ամենաշատ կրկնվող միտքը՝ մենք սրա մասին չգիտենք, մենք սրա մասին չեն պատմում։ Սա մեր պատմության, մեր պատմության մեջ նման բան չկա, այսինքն մենք սրա մասին չենք անցնում, եւ դրա համար, երբ որ նոր ցուցադրությունը կառուցվում էր, նաեւ շեշտը դրվում էր հենց ինֆորմատիվ տարի վրա, որտեղ ընդհանրապես հոլոկոստի թանգարանները կամ այս ցեղասպանությունների թանգարանները իրենք երկու հիմնական ձևի կարող են լինել, կամ իրենք թույլ են տալիս մարդուն ուղղակի վերապրել եւ զգայականի վրա են ավելի շատ աշխատում, փորձելով մարդուն այս զգայական մակարդակում բացատրել ինչը, ինչ արավիճ է եղել, եւ երկրորդը դա ավելի շատ տեղեկատվական շեշտը դնելով տեղեկատվական բաղադրիչի վրա, մենք աշխատեցինք այս երկրորդ բաղադրիչի ավելի շատ, հա, որովհետեւ մեր համար, հայերի համար զգայականությունը այսպես թե այնպես կա, եւ լրացուցիչ
ավելացնելու հարց չունենք մենք, բայց տեղեկատվությունը անպայման կարևոր էր, որովհետև նախ օտարերկրացիների համար մեկ, եւ երկրորդը նաեւ չմոռանանք, որ վերանում է այն սերունդը, որը ականատեսն էր ցեղասպանության։ Իմ սերունդը, օրինակ, հիշում է առնչություն ունեցել իմ տատիկը ցեղասպանության վերապրող էր, եւ ես անձամբ շփվել եմ մի մարդու հետ, որը անմիջականորեն տարավիշկի ներսից է եղել եւ վերապրող եղել, բայց նոր սերունդը այլևս չունի այդ ուղակի կապը, եւ շատ դեպքերում դրա համար շատ կարեւոր է մեր քաղաքացիներին, մեր երիտասարդներին կրտել եւ բացատրել, թե ինչ է ցեղասպանությունը, եւ նաեւ երբ որ մի փոքր շեղվում ձեր հարցից, երբ որ թանգարանը կառուցում ենք եւ նոր դիզայն պլանավորում ենք, միշտ հասկանում ենք, որ մենք կառուցում ենք ոչ թե ողբի թանգարան, ոչ թե իհարկե մեծ ողբերգություն է, բայց դա թանգարանն է, որը ցույց է տալիս պայքարի ուղիները, որովհետեւ ինչպես հայտնի արտահայտությունը ասում, չէ՞, սուկահավերժի եթե չկա պայքար, եւ այդ առումով մենք փորձում ենք նաեւ այդ հերոսական դրվագները ցույց տալով ինքնապաշտպանական կռիվները, նեմեսիս գործողությունը, որպա հավաք աշխատանքը, այդ ամենը ցույց տալով նաեւ մեսիջ, հա, ուղերձ հղեինք մեր այցելուին, որ այնուամենայնիվ սա ոչ միայն ողբերգություն, այլ մեծ վերապրում է, մեծ հերոստության պատմություն է։ 100-ամյակից անցել արդեն 2 տարի, 100-ամյակը խթանն էր, ինչպես արդեն ասացիք, բոլորի համար, նաև ձեզ համար, այս 2 տարվա ընթացքում նոր փաստաթղթեր, նոր լուսանկարներ, նոր նմուշներ։ Այո, միշտ նաև մենք էլ կարծում ենք, որ գրեթե ամեն ինչ գտնվել է։ Մի վերջը 100 տարի է անցել, եւ եթե կա ինչ-որ փաստաթուղթ կամ նմուշ, որը պետք է հայտնվեր մեր արխիվներում, արդեն հայտնված պետք է լիներ, բայց արի ու տես, որ միշտ կարելի է նոր բան գտնել, միշտ հայտնում են նոր լուսանկարներ, որոնք ցեղասպանության վերապրողների ժառանգները հանձնում են թանգարանին, ժառանգները հեռանում են, ինչպես ասեցի, եւ սերունդները շատ դեպքերում գտնում են, որ ճիշտ տեղը դրանք պահելու թանգարան, եւ դրա համար մենք ստանում ենք ոչ միայն առանձին լուսանկարներ, այլ մի ամբողջ կոլեկցիաներ, այսինքն ընտանեկան կոլեկցիաներ, ընտանեկան լուսանկարներ, պատմություններ, հուշագրություններ, որոնք ժամանակին վերապրողները գրել են, եւ հիմա մենք պահում ենք այն թանգարանում, եւ նաեւ շատ հետաքրքիր ցուցանմուշներ, օրինակ ենթադրենք դրամահավաք, դրամահավաքի փաստաթղթեր, ենթադրենք ամերիկյան ինչ-որ մի քաղաքում հավաքվել, կազմակերպել է դրամահավաք 15-16 թվականին հայ ողբերին օգնելու համար, եւ այդտեղ համապատասխան փաստաթղթեր են կազմել, անուններ են գրվել, եւ դա նույնպես հետաշկիր նմուշներ են, որը գալիս են մեր մոտ, եւ բացի այդ նաեւ արտասահմանյան շատ արխիվներում աշխատող գիտնականները, մեր գործընկերները, նաև ոչ հայ գործընկերները մշտապես բացահայտումներ են անում, դանիական արխիվները բացվեցին, դանիական արխիվների նյութերը, իսպանական արխիվները նոր, բոլորովին նոր մի շերտ է բացում, նոր են բացում, այսինքն այդ փաստաթղթերը նոր են ընկնում մեր ձեռքերը, բայց այնուամենայնիվ ամեն տարի ինչ-որ մի նոր բան բերում է, սա ստատիկ պատմություն չի, սա զարգացող եւ նոր շերտեր բացատրող պատմություն է։ Շնորհակալություն։ Ցեղասպանության թանգարան ինստիտուտի փոխտնօրեն Սուրեն Մանուկյան ժամը 23-ին հեռանկարի տաղավարում է լինելու քաղտեխնոլոգ Կարեն Քոչարյանը, որի հետ մենք կխոսենք Երևանի ավականու ընտրությունների մասին։ Այսօր, ինչպես հայտնի է, մեկնարկել է քարոզարշավը, բայց դրա մասին առավել մանրամասն կպատմի Արտակը։